Շնորհակալություն։ Հարցս կրկին ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Մեծարգո վարչապետ, տարիներ շարունակ բանակցեցինք Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման փաստաթղթի շուրջ եւ մարտի 13-ին հայտարարեցինք այն մասին, որ այո, պայմանագրի բոլոր կետերը համաձայնեցված են եւ Հայաստանը համաձայն է ստորագրել փաստաթուղթը հենց այսօր։ 50-ից ավել երկրներ եւ միջազգային կառույցներ իրենց դրական արձագանքով խրախուսեցին թե Հայաստանին, թե Ադրբեջանին կնքել խաղաղության պայմանագիրը, բայց ի պատասխան դրան մենք տեսնում ենք Ադրբեջանի կողմից նախ առաջ քաշված նախապայմաններ, որոնք երբևիցե բանակցային սեղանին, այսպես ասած, չեն եղել, թե սահմանադրության վերաբերյալ, թե այլ դրույթներ, հետագայում ապատեղեկատվություն, որ կրակոցներ են սահմանին Հայաստանի կողմից եւ Հայաստանը խախտում է հրադադարը, իսկ վերջին օրերին սահմանամերձ գյուղերից գյուղի բնակիչները նաեւ հայտնում են, որ ոչ իհարկե սահմանի կամ Հայաստանի Հանրապետության ուղղությամբ, բայց կրակոցներ են լսում անդադար, երեկ էլ տեսանյութեր տարածվեց։ Իհարկե Պաշտպանության նախարարությունը հայտարարություն տարածել է այդ ուղղությամբ, որ Հայաստանի Հանրապետության ուղղությամբ չեն եղել կրակոցները։ Ես կխնդրեմ մեկնաբանեիք մեր հասարակության համար Հայաստանի Հանրապետության արձագանքը ինչու է ասիմետրիկ Ադրբեջանի ապակառուցողական դիրքավորմանը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ տիկին Մինասյան հարցի համար։ Սիմետրիկ թե ասիմետրիկ իրադրության առանձնահատկությունը հետևյալում է, որ մենք որդեգրել ենք ռազմավարություն եւ գնում ենք այդ ռազմավարությամբ։ Մեզ համար ակնհայտ է, որ թե Հայաստանի ներսում, թե Հայաստանից դուրս կան պրոցեսներ եւ կան ցանկություններ եւ կան պլաններ Հայաստանի Հանրապետությանը եւ Հայաստանի Հանրապետության կառավարությանը դուրս բերել այդ ռազմավարությանը հետևելու եւ այդ ռազմավարությունը շարունակելու ուղեգծից, եւ մեր բոլոր գործողությունները պետք է կարդալ այս տրամաբանությամբ։ Այսինքն մենք որդեգրել ենք ռազմավարություն եւ գնում ենք այդ ռազմավարական ճանապարհով։ Այդ ընթացքում մնացած ամեն ինչը մենք դիտարկում ենք այս դիտանկյունից եւ այս ռազմավարության ֆոնին։ Եւ իհարկե չենք կարող չնկատել ամենատարբեր գործոններ, բայց նաեւ այս ռազմավարական տրամաբանության մեջ են մեր արձագանքները։ Ինչ վերաբերվում է պայմաններին եւ նախապայմաններին, տեսեք, մենք ինչ ենք ասում, որ օրինակ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության լուծարման հարցը մեզ համար քննարկելի է։ Այն նույն պատճառով, որի մասին քիչ առաջ ասացի, որ կարծում եմ, որ մենք Ղարաբաղյան շարժումը պետք է չշարունակենք։ Հետևաբար, բայց ինչու ենք հետաձգում ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության լուծարման հարցով որոշումը, որովհետև ասում ենք, մենք ուզում ենք համոզված լինել, որ ինչպես մենք ունենք քաղաքական որոշում, որ Ղարաբաղյան շարժումը չենք շարունակում, այնտեղ էլ Ադրբեջանում էլ չկա քաղաքական որոշում, որ իրենք սկսում են մի ուրիշ շարժում, ասենք օրինակ Արևմտյան Ադրբեջանի շարժում, եւ այս պատմությունը ոչ թե խաղաղություն հաստատելու մասին է, այլ կոնֆլիկտային տրամաբանությունը Ադրբեջանի տարածքից Հայաստանի տարածք արտահանելու մասին։ Ես կարծում եմ, որ շատ պարզ տրամաբանություն է։ Ինչ վերաբերվում է սահմանադրության հետ կապված դրվագին, ես դրան նախկինում բազմիցս անդրադարձել եմ, ասելով, որ խաղաղության համաձայնագրի տեքստը այդ խնդիրը լուծում է։ Ես հիմա ժամանակի սղության պատճառով չանդրադառնամ դրան, եւ այդ թվում նաեւ այդ պատճառով, որ խաղաղության համաձայնագիրը, համաձայնագրի նախագիծը, արդեն համաձայնեցված նախագիծը այդ հարցը լուծում է, դա պատճառը, որ մենք չենք բարձրացնում Ադրբեջանի սահմանադրության փոխելու հարցը, որովհետեւ այնտեղ մենք տեսնում ենք տարածքային պահանջներ Հայաստանի նկատմամբ։ Եւ սահմանադրությունների եւ այլնի հետ կապված մտավախությունների լուծման ճանապարհը, ռացիոնալ մոտեցում ոչ թե նա, որ եկեք մենք ասենք, դե ուրեմն սահմանադրությունը փոխեք, որ խաղաղության որ մտավախությունները փարատվեն եւ խաղաղության համաձայնագիր ստորագրվի, այլ մտավախությունները փարատելու ամենակարճ ճանապարհը խաղաղության համաձայնագիրը ստորագրելն է, որովհետեւ խաղաղության համաձայնագրի ստորագրումից եւ վավերացումից հետո այդ տեքստը, այդ փոխադարձ պարտավորությունները կստանան ավելի բարձր իրավական ուժ, քան մեր ներքին օրենսդրությունները։ Սրանում է ամբողջ հարցը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։